Գալստյան, փաստաբան Արա Զոհրաբյանը, ուրեմն դիմել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով Փաշինյանի գրառումների հետ կապված վերջին, որոնք նա կարծում է, որ նորմատիվային բառապաշարով չէ, վիրավորանքը, հայհոյանք եւ այլն եւ այլն։ Ինչ ընթացք են ստացել այդ դիմումները, արդյոք վարույթ հարուցվել է Փաշինյանի վեհարանին, հոգեվոր դասին ուղղված գրառումների հետ կապված։ Նախ դիմումը մենք ստացել ենք չորեքշաբթի օրը, այսինքն դեռ ժամկետ ունենք քննարկման համար։ Դիմում ներկայացված առերևույթ խախտումներից մեկով մենք արդեն իսկ հարուցել էինք վարույթ սեփական նախաձեռնությամբ։ Մյուս քննության առարկաները, մյուս խնդիրները առերևույթ, որ ներկայացվել էին դիմումով, դեռևս քննության փուլում են եւ ենթադրում եմ երկուշաբթի օրը մենք արդեն կունենանք որոշում այդ մասով։ Որին էր, որի հետ կապված էր ինքնուրույն, որ դուք Մայիսի 30-ի հրապարակման հետ կապված, առավոտյան հրապարակման հետ կապված մենք ինքնուրույն վարույթ արդեն ունեինք, հարուցել էինք։ Քեռակնոջ թեմայով մյուս բառերը ներողություն չեմ կարող կրկնել։ Այդ թեմայով սրբազանի Այդ հրապարակման հետ կապված մենք սեփական նախաձեռնությամբ հարուցել էինք, մյուսների առնչությամբ դիմում ներկայացված խնդիրները դեռևս քննության փուլում են, երկուշաբթի օրը կունենանք որոշում։ Ես ուզում եմ հասկանալ, հիմա եթե դուք վարույթի վերջում ինչ կարող եք որոշել, որ օրինակ վարչապետը անպարկեշտ բառապաշար է օգտագործել, չգիտեմ, ինչ եք վերջում որոշելու եւ դրանով հանդերձ ինչ ընթացք է ունենալու։ Տեսեք, նախ մենք հիմա պիտի քննարկենք վարույթ հարուցվում է թե չի հարուցվում։ Վարույթը եթե հարուցվում է, հարուցումից հետո հանձնաժողովը երկու տեսակի եզրակացություն պիտի տա, կամ առկա է վարքագծի կանոնների խախտում, կամ բացակայում է վարքագծի կանոնների խախտումը։ Այն դեպքում, երբ առկա է վարքագծի կանոնների խախտումը, քաղաքական պաշտոն զբաղեցնող անձանց դեպքում պատասխանատվությունը հրապարակային է, հանրային է ավելի, այսպես ասած քաղաքական պատասխանատվություն է, այսինքն մենք հրապարակում ենք, որ առկա է խախտում, պաշտոնատար անձն էլ պետք է պարզաբանում տա հրապարակային խախտման առնչությամբ։ Դատախազություն չեք դիմելու, եթե արձանագրեք, որ խախտում կա։ Ինչի հետ կապված պիտի դիմենք դատախազություն, եթե առերևույթ հանցագործության տարրերի առնչությամբ չէ։ Վիրավորելու համար վիրավորական արտահայտություններ օգտագործել։ Մեր լիազորությունը դրան չի առնչվում, այն բոլոր դեպքերում, եթե տեսեք, Ներողություն, հանձնաժողովը տեսնում է, որ մեկը մեկին գնդակահարում է, ասում է, սա իմ լիազորությունների մեջ չկա, չդիմեմ իրավաբաների։ Դուք ենթադրում եմ հարցը որ տաք, պիտի սպասեք, հարգել գործընկերներ, խնդրում եմ թույլ տվեք ես։ Մի գնացեք։ Հա։ Խնդրում եմ թույլ տվեք ես հարցին պատասխանեմ։ Այն բոլոր դեպքերում, երբ որ մենք վարույթի շրջանակներում հայտնաբերում ենք, որ առկա են առերևույթ հանցակազմի տարրեր, մենք ինքներս ենք հաղորդում ներկայացնում, բայց կան դեպքեր, երբ մենք դրան չենք եզրահանգում, այսինքն բացառապես վարքագծի կանոն է, այդ բոլոր դեպքերում մենք ենք տալիս վարքագծի կանոնի խախտում կամ բացակայություն։ Եւ համբար, եւ այսպիսի արտահայտություն, այսինքն պաշտոնյան քանի անգամ պետք է այսպիսի արտահայտություններ անի, որ որոշակի նաեւ վարքականոն կիրառվի։ Մենք չունենք քանակ, այսինքն յուրաքանչյուր դեպք առանձին է քննվում, այն բոլոր դեպքերում, երբ որ կլինեն առանձին վարույթներով վարույթի հարուցման հիմքեր կամ առերևույթ խախտման հիմքեր, մենք հարուցում ենք առանձին վարույթներ։